Ես չի գրանցամատյանը, սուտը դուք եք ասել։ Սուտը այսքան մասը, մեկն ասի, որ ով ա սուտ ասում։ Ով, կոնկրետ ով ասեց, որ Չեք կարելի, չէ։ Ով, կոնկրետ մեկի ցույց տուր։ Հայկը։ Ինչ ասեց Հայկը։ Մոտեցի, Հայկ, ինչ ես ասել։ Ինչ եմ ասել ես։ Ասել ես, ինչ ես ասել, թող ասել։ Ինչ եմ ասել։ Շատ բան եմ քեզ ասել։ Չեք կարելի։ Ինչ մենք բոլորս ենք տեսնում, չի կարելի։ Ընդհանուր ես տեղեկացրել եմ իմ շտաբին, իմ շտաբը կորոշի, եթե կունենա ինչ-որ բան ասելու, կամ իմ փոխարեն որոշում կայացնելու, կկայացնի իմ շտաբը։ Կենտրոնական ընտրական շտաբը Նոր Նորքի։ Եկել են, որոնք եկել են կենտրոնական շտաբի նախագահը եկել է։ Բայց յանցագործություն տարբեր բաներ են։ Եթե հանձնաժողովի նախագահը ո՞ւր եք գնում։ Ոչ մի տեղ։ Հարգանք ունեցեք։ Հարգանք չի, հանձնաժողովի նախագահը։ Դա շատ ճիշտ բան է, հանձնաժողովի նախագահը չի գրանցում ընտրությունների յանցագործություն չի Եթե չի գրանցում վստահված անձի ծառայությամբ որևէ բան, դա արդեն իրական յանցագործություն է։ Կասեք ինչի մասին է Մի ժպտացեք։ Խնդրում եմ, կասեք ինչի մասին է խոսքը, ինչ է տեղի Խոսքը նրա մասին է, որ Դաշնակցության ներկայացուցիչ հանձնաժողովի անդամը խոչընդոտել է, որ ես կարողանամ համեմատել ցուցակում եղած տվյալները գրանցման և արձանագրում եղած։ Ես դիմել եմ հանձնաժողովի նախագահին, որ հրաժարվել է։ Դա քրեական Ես պատրաստել եմ հաղորդում հանցագործության մասին, ուղարկելու է Դուք հատուկ հնչակի։ Հայ ազգային կոնգրես կուսակցության վստահված անձն եք, և մի հարց նաև էս ինչ-որ ծրարների հետ կապված, որ եթե կա ինչ-որ վեճ կար, որ մարդիկ Դա մենք կազմել ենք արձանագրություն։ Չէ, մոտենում ենք նաև ձեզ երկրորդ կարծիքի համար, բնականաբար։ Լսում եմ, ծրարների հետ կապված։ Արձանագրություն ենք կազմել, որ 7 բաներ, քաղաքացիներ առանց ծրարի մոտեցել են։ 7 քաղաքացիներ։ 7 քաղաքացիներ առանց ծրարի մոտեցել են տուփին։ Հետո բանում քվեարկություններում չի գտնվում։ Հիմա ասեմ ինչ որ վերականգնվել է այս եղած բաների հետ, ծրարների հաշվի։ Դրա հիմա արդեն պետք է որ բան լինի, գրանցված լինի, դա բան հենց որ քաղվածք ինչ որ լինի, այսինքն դուք էլ կարող եք, ինձ թվում է, բան քաղվածք լինի, ես այդ առաջին բանի հետ կապված նաև հա մի շատ ուշագրավ հետաքրքիր բան կա, տեսագրություն կա, որտեղ մեր հարգարժան նախագահը ասում է, որ Հայ ազգային կոնգրեսի վստահված անձը չի կարող կանգնել, և դա ստուգել, ասում է, ուրիշ վստահված անձ լինել, այսինքն կարա կանգնել, Հայ ազգային կոնգրեսինը չի կարող։ Ինքը երևի բան է, վաղը լրատվամիջոցների աստղադարան Չգիտեմ, ձեր ցանկությունն է որպես երկրորդ կողմ, որ երկու կարծիքն էլ լինեն ու ռեալ լինեն։ Ժամը 8:10 մոտեցավ, կանգնեց մեր երկու աշխատակիցներ, մատյան լրացնող և քվեաթերթի տվողի մոտ։ Կանգնել էր, ասեցին խանգարում ա մեզ, լրացնող ասեց ինձ խանգարում ա Իսկ ինչով էր խանգարում։ Ասեց գտնում ա թևիս, հենա աշխատակիցը անդամ Գիտեք ինչ, եթե ես այստեղից կանգնեմ, այնտեղ չեմ կարող, չէ, տեսնել։ Չէ, կողքն էր, կողքն էր կանգնած, կողքն էր կանգնած։ Հա, դե պետք է կանգնել, որ Ես տեսնես։ նստած, լսեցի, որ վիճում են, մոտեցա, ինչ ա եղել, ասեց կանգնել ա գլխավերևս, ինձ խանգարում ա, չեմ կարող աշխատեմ, նույնիսկ ասեց ձեռիս ա կպել թևիս։ Ասեցի նստի։ Ներեցեք, մի բան հարցնեմ, եթե Հանրապետական կուսակցության վստահված անձ լիներ, կրկին կխանգարեր։ Ինչի՞ չէ։ Ինչի՞ չէ, բայց ինչ տարբերություն, որ կուսակցություն։ Չէ, որովհետև վստահված անձը ասեց, որ դուք նշել եք, որ Հայ ազգային կոնգրեսի վստահված անձը չի կարող կանգնել այստեղ, դրա համար եմ ասում, մանրամասնելու համար։ Մենք կանչեցինք կենտրոնական ընտրատարածքի նախագահը եկավ, պարզաբանեց, գնաց։ Ի՞նչ է պարզաբանել։ Ասեց, որ ՀԱԿ-ի անդամը իրավունք չուներ։ Նստեր, այդ Հա, ուրեմն ես ասեմ։ Ցուցակ լրացնողի կողքը ու խանգարել։ Քանի որ ասես թույլ ես տվել, բայց հետո բողոքարկել էր, որ խանգարում է, վիճում էին, ես մոտեցա։ Հիմա ասեմ, Ասեք, լրացրեք մեր մատյանում լրացրած է այդ լրիվ միջադեպը։ Ու առավոտվանց անընդհատ բան անում, բայց աշխատում ենք, չէ՞ կարելի է, սպասեք, որ վերջացնեմ, հետո բմբուլները քամուն են տալու, չգիտեմ ինչ են անելու։ Դա բան է։ Եղավ, всё, թևավոր արտահայտություն։ Ես կանգնած էի հանձնաժողովի անդամի կողքին, իհարկե ինքը չէր, ուրիշ Դաշնակցության ներկայացուցիչներ, հանրապետության նախագահը բավականին երկար խնդրեց, որ ես նստեմ, աթոռ տվեց, որ ես նստեմ, ես հետո հասկացա դա ինչի համար արվում, փաստորեն ես իրավունք չունեի նստել, կոմպրոմատ ստեղծելու համար ինձ երկար խնդրում էին, որ ես նստեմ։ Հենց նստեցի աթոռին, դուք հաստատել եք, որ ես խնդրել եմ, դուք խնդրել եք։ Ես չեմ խնդրել, ասեցի տղա ջան, նստի, ես քեզ Ռադիո Հայի Անունը կարդացի, ասի Հայկ, եթե հենց պիտի անդադ կանգնես դու իմ անդամը բողոքի, ավելի լավ է դու նստի։ Ուրեմն ես կանգնած նայում եմ, խնդրում են, թե նստի, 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 ես էլ նստեցի, ինչ իմանամ, թե հանձնաժողովի նախագահը ինձ ապրել բան ասում։ Հետո մեկ էլ բանը ուզում եմ նայել Ժամը 8-ից եկել է, Այդ 8-ից էր գալու։ Կազմեի արձանագրություն, որ ես Բա ինչ ա։ Դա կեղծ բան է։ Կեղծը ո՞րն է, կեղծը քո ասածն է։ Բան է, իմ ասածը չեք արձանագրել։ Քո ասածը պիտի արձանագրեի, թե իմ ասածը։ Ուրեմն, հետո աղմուկ է բարձրացնում հանձնաժողովի անդամը, և ես մոտենում եմ նախագահին հանձնաժողովի, որպեսզի ինքը գրանցի, որ խոչընդոտում է։ Եվ ինքը ասում է, բա գնացել ես, խանգարում ես։ Տրամադրել եմ։